նախորդ սերիաներում։ Հետ են Արտուրնա։ Չէ։ Բա։ Նորոնա։ Հետ դրանգերը։ Հա։ Կարզը։ Ռուբեն։ Դուք եք իմ համար անտանելի, ու ես ամեն ինչ եմ։ Որ քեզ եմ հանդուրժում, ավույն եմ հանդուրժում։ Ես աղբորդ գերեզմանի հովնա։ Բերեն է, որ տեսնես, տեսնես ու հասկանաս, թե ինչքան սրբապիղծ ես դու։ Հա դժվարայ մյդ գրեն ասեն եղել ա, կամ օքա, կամ չի ստացվել։ Այս ինչ աստեղ կատարվում։ Այս ինչ ա եղել։ Չգիտեմ, հաստատ ինչ-որ լուրջ բան ա կատարվում։ Լուրջ բան։ Դե հա, ինչ եկել է տրամադրություն չունի, շատ անտրամադիր ա։ Բայց ինչ ա եղել։ Ես էլ ուզում եմ իմանալ։ Ձերքը բռնեցի, որ այդ վիճակում դուրս չգա ու դուք եկաք։ Հիմա այդ ինչի ես ասում, ուղղակի ուզում հասկանամ ինչ ես արդարանում։ Ո՞վ։ Ես։ Չեմ արդարանում, ուղղակի նենց նայեցիք, ինձ թվաց սխալ բան եմ անում։ Էրիկա, մյդ կբացատրես ինչ ա եղել, այդ տղեն ա քեզ ինչ-որ բան ասել։ Ավուն չկա, հասկանում ես, չկա։ Ոնց չկա, այսինքն չկա, ինչ հանշանակում չկա։ Հեռախոսով հետն էի խոսում ու ուժեղ պայթունի ձայն լսվեց, հետո անջատվեց ու չհասկացա ինչ եղավ ու մինչև իմ զանգում եմ չեմ կարողանում հետը կապ հաստատել։ Ինչ լավ բան արեց իր Նուրշիկ ջան, որ համոզեցիր տնից դուրս գա։ Ասա, մեկ-մեկ ասում եմ, չէ, ինձ լսի, ես լավ բաներ եմ ասում։ Շատ լավ բաներ ես ասում։ Սի Անահիտիտ ինչ կա։ Մի հարցրու խնդրում եմ, ես այն տեսակ կրակի մեջ եմ, որ սկսում եմ մտածել իր մասին, ուղեղը սպայտում ա։ Ինչի՞, ինչ ա եղել։ Չէ, այսինքն հիմա ինչ ա եղել։ Դե յուրահատուկ ոչ մի բան, մեր մշտական պայքարը գիտես էլի։ Էլի հանգիստ չի թողնում, կյանքդ ուտում ա։ Ինքը իր անցյալը հանգիստ չի թողնում, ու արի տես, որ իր անցյալը իմ ներկան մղձավանջ ա դարձրել։ Հա, ես էլ չգիտեմ ինչ անեմ, իրոք չգիտեմ։ Էլի ավոյի պահովա ասում։ Հա, ավոյիս հետ իր պատճառով ինչքան ժամանակ կռված էինք։ Հե, բայց հետո հասկացա, որ ես ինչ անեմ, ինչքան էլ պայքարը, ավոն է աղջկան չի թողնելու։ Դե հա, համել ասեմ քեզ, ինչի թողնի, շատ լավ աղջիկ ա, հասկանում ես, ախր քույրս ա, ոչ մոր քույրիս աղջիկն ա, ոչ հոր քույրիս աղջիկն ա, հարազատ քույրս ա, ու ինձանից բացի ոչ մեկ չունի Նուշիկ, սիրտս ցավում ա իր համար, երկու ինձ հարազատ մարդիկ, ամենաթանկ մարդիկ, տղաս ու քույրս, ես չգիտեմ ինչ անեմ։ Լավ, վարտաս ա, ես քեզ ինչով կարող եմ օգնել։ Դս ինձ թվում ա, կարող ես։ Ասա, ես ինչով կարամ քեզ կօգնեմ, դու մենակ ասա։ Նուշիկ, ուզում եմ սկսես թեթև շփվել Անահիտի հետ, խոսել հետը, չի հասկանում ես, Անահիտը լրիվ կորցրել ա իրականության զգացողությունը, ես էլ չգիտեմ ինչ անեմ, որ մի քիչ մեղմեմ քրոջս ցավը, փորձում եմ կողքին լինել, իրեն ցրել, շեղել ու դրանից ինքը առիթավորվում ա, մտածում ա, որ ինքը ճիշտ ա, ու սկսում ա խելքից դուրս բաներ անել։ Վարդ, խոստանում եմ, ես իր հետ կխոսեմ։ Դե փորձի կողքին լինես, Նուշիկ ջան, ու ես վստահ եմ, երբ պետք լինի, դու իր ձեռքը կբռնես։ Այս ինչի եկար։ Մագակլնի հարցեր չտաս։ Չէ, չեմ կարա։ Քեզ մարդ էր արցնում։ Ով։ Էդգարի եղբայրը։ Ինչի համար։ Գիտես, ես ոչ մի հարց չեմ տալիս, չեմ արցնում ինչի տա պետք, ինչ ես հարցնում Նարինեին։ Ասի, որ դու համար ունես, ինքն էլ քո հեռախոսի համարն ուներ։ Ասի, զանգի։ Չի զանգել։ Չէ, չի զանգել։ Ուրեմն ուզում էր քեզ տեսնել երևի։ Թող գնա գրողի ծոցը, հա։
ինչի այդքան վատ եք իրար հետ? Մագա, դու ուրիշ գործ չունես? Ունեմ, հեսա լողանեմ դուրս կգամ։ Ահա, շատ լավ է։ Չգիտեմ, մինչև երբ ենք սենց բոմժի նման ապրելու։ Լսի, դու քո համար տուն չէիր ման գալիս։ Իմ պայմաններն էլ էսա, ուզում ես մնա, չէ կարաս գնաս։ Ու կգնամ։ Հաջողություն։ Հայլում ես, ինչ հայղել։ Իմանես ինչ եմ իմացել։ Չես իմացել։ Ավայ կնոջ աշխատողը սիրահարված Էրիկային։ Լուրջ ես ասում։ Բան եմ ասում։ Ու այդ նենց է, որ աշխատողները արդեն գիտեն, գլխի են ընկել։ Իսկ ինքը։ Ինքը նենց է, որ սիրում է Ավոյին, բայց մենք կարանք նենց անենք այդ ամեն ինչը նենց շուտ տանք, որ ուրիշ բան ստացվի։ Չէ, լինող բան չի։ Ավոն չի հավատա դրան։ Ես Ավոյին լավ եմ ճանաչում, Ավոն հիմար չի, երբեք իրան չես կարա խաբես։ Ավոն ահավոր տաքարյուն է, եթե ամեն ինչ ճիշտ անենք, կստացվի։ Լինող բան չի, դի հաստատ լինող բան չի, ինքը այդ լրբի աղջկան գժպես սիրում է ու չի հավատա դրան։ Ես Ավոյին լավ եմ ճանաչում, Ավոն երբեք չի ներում դավաճանություն, ինչքան էլ որ սիրի։ Մենք պետք է նենց անենք, որ Ավոն կասկածի ու իր աչքերով տեսնի այդ ամեն ինչը։ Իսկ այդ տղենով է, կարող ենք իրան վստահել։ Այդ թողին վրա, ես այդ կսարքեմ, հեսա զանգեմ Տաթևին։ Ապրես, կամաց-կամաց գործից հասկանում ես, զանգի։ Եկել, բայց ավելի ուշ չէի հասցնի։ Ոչինչ, ավելի լավ։ Լավ ես։ Անհամբեր եմ, ուզում եմ շորս տեսնել։ Պատրաստ եմ։ Լուրջ, դու վերջն ես։ Այդքան արագ։ Այո, մեզ մոտ ամեն ինչ շատ արագ է կարվում։ Գնանք նայենք։ Հա։ Ինձ սիրուն է, Քրիստինա, դու վերջն ես, շատ սիրուն է։ Կարող եմ հատ փորձես։ Հա, ոնց չեմ փորձի։ Հենց այսօր կգնամ Անահիտենց տուն։ Պետք է տուն ունենա, որ գնաս։ Այսինքն, բա իր տուն ի՞նչ արել։ Վաճառել Անուշիկ ջան։ Այնքան հիմար բաներ է արել, որ չեմ էլ ուզում պատմեմ ու խոսեմ այդ մասին։ Ոնց վաճառել է, ինքն է դրսում է մնացել։ Դե հա, մնացել է դրսում։ Բայց ես իրեն հո դուրսը չեմ թողնի։ Ասել եմ, Անահիտ ջան, մեր հին տունը ազատ է, երբ ցանկանաս կարող ես գնալ ապրել։ Արամն էլ նորն ասում է, բա մի հատ մի սենյականոց վերցնենք, թող Անահիտը մնա այնտեղ, ինչքան կարելի է հյուրանոցներ մամոթելա։ Չնայած ասեմ քեզ, չեմ ուզում թուլանալ։ Այո, իրեն վիրավորել եմ, տնից հանել եմ, ու չեմ էլ թուլանալու, հենց թուլանում եմ, առիթից օգտվում եմ, մի ապուշ բան անում եմ։ Պարզան։ Մուշիկ, չգիտեմ, մտածում եմ, որ հետը շփվես, լավ կլինի էլի, գոնե թույլ չես տա, որ սխալ բան անի։ Չգիտեմ։ Վարդ, կփորձեմ շփվեմ։ Բայց դու գիտես, Անահիտը մի քիչ տարօրինակ է։ Մեկ նենց է քեզ բարևում, ջերմ, սիրալիր, մեկ էլ նենց է իրան պահում, փոշմանում ես, որ իրան բարևել ես։ Բայց ամեն դեպքում կփորձեմ օգնել։ Այ գիտեմ, գրողը տարին գիտեմ, 10 մատից պես եմ ճանաչում։ Արաքյազյա։ Ես պապան դուրս եկավ։ Լարված էր շատ, այն որ չուզեց հետս խոսի։ Հարավոտվանից այդ վիճակն է, հաստատ մի բան եղել է ու ես էլի տեղյակ չեմ։ Չէ, ինչ որ բան, որ այն չլիներ, հաստատ կիմանա, հասկասեին։ Չէ, սիրտս վատ բան եմ գուշակում, Ավոյին էլ զանգում եմ, չի պատասխանում, անասանելի է։ Իսկ Էրիկան։ Էրիկան ինչ։ Էրիկան զանգի, հաստատ մի բան կիմանա։ Որևէ ոնց անեմ, որ այդ աղջիկը չանհանգստանա։ Ոչ եմ զանգելու, ասեմ, Էրիկա ջան, գիտես, տենց պապան առոտվանից մի տեսակ է, Ավոյին էլ զանգում եմ, չի պատասխանում։ Սպասի, ես զանգեմ, խոսքի մեջ կհարցնեմ, հաստատ խոսալուց կզգանք։ Լավ, օքեյ, արի ներ զանգի։ Հիմա սենց ենք անում, գնում ենք տուն։ Չ
Չէ, ես տուն չեմ ուզում։ Չէ, կգնանք տուն, որ հասկանանք մեր անելիքները։ Հա, մարին ճիշտ ասում է, փողոցում չենք մնալու։ Կգնանք մեր տուն, ես էլ ընթացքում պապային կզանգեմ։ Որ նորություն լինի, պապատ կզանգի ինձ։ Հիմա մեր տուն գնանք, թե ձեր տուն։ Մեր տուն։ Դե գնացինք։ Էրիկա ջան, ես ինչ-որ բանով կարամ օգնեմ։ Շնորհակալ եմ։ Գոնե կարամ զանգեմ իմանամ ինչ եղավ։ Մի տեսակ ես էլ լարվեցի։ Գնացինք։ Դու ես Ավոյի համար Մոսկվայում սայլուտ կազմակերպել։ Սենց ասեմ, լավ ընդունելության մարժանացրել։ Բայց ես չէի ասել, որ ես կդիմավորեմ ու մեջքի վրա կճանապարհեմ։ Դե հիմա կարաս ստեղ մեջքի վրա դիմավորես։ Անենսա, որ իմ կազմակերպած սայլուտից հետո չեն գալիս բերում։ Հեսա Զենը կերնի, եթե արդեն իհարկե չի հելել։ Հելելա, խոսում են արդեն։ Ասում են ավտո է տրակել, մեջն էլ երկու հոգի։ Դե բա։ Բայց շատ անվտանգ քաղաք դուրս եկավ Մոսկվան։ Էլ ասում ես։ Ու հիմա այդ լաքշերի գարդերը մենակ քոնն է։ Դա արդեն ինչ չի ուզում։ Հարցն ման ինձ է ուզում, հա։ Որովհետև ես այդտեղ փայ ունեմ։ Այսինքն, հետ իմ աղբոր բիզնեսն է։ Լավ ասեցիր, աղբորս։ Քոնը չի, քո ստեղծածը չի։ Բայց քեզ կանգնեցնում ճշմարտության առաջ։ Ոտիս գալին գնում այդ բիզնեսը գլխի, չես ուզում ինձ պայ տաս։ Ես միշտ պայ եմ ունենում, ասեմ իմանաս։ Այդ իմ աղբոր բիզնեսնա դու ըտեղից չես կարա պայ ունենաս։ Ես չեմ ասում, է, ես ասում եմ պիտի, ու դրանք տարբեր բաներ են։ Ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում, այն ինչի հասել է աղբերս, կոպեկ առ կոպեկ մտնելու է մեր տուն, ու այդ փողով ապրելու են ծնողներս, դու ըտեղից պայ չունես։ Լսար քեզ ինչ եմ ասում, թաթերը հավաքում ես ու ռադես եմ, հասկացար։ Իմ ասածները չեն քննարկվում, արա։ Այն ես չանես վատով ստանամ, քեզ հիմա լավով ասում եմ, չշաշկրվես։ Արդ, այդ թղթերը կազմակերպի, որ ես սեփականատերը ես եմ, այդ լաքշերի գարդերը։ Ինձ սիրուն է, ես հենց սենց էի ուզում։ Քո պատկերացրածն է։ Հարցնում ես, ավելի լավն է, քան ես պատկերացնում էի։ Ես շատ ուրախ եմ։ Չի տեսած հեռախոսը սպանեց։ Հալի, մեռա զանգելով։ Շոր էի փորձում։ Ինչ շոր։ Այնքան սիրուն շոր եմ պատվիրել Քրիստինա Գրիգորյանի մոտ։ Ոնց, Քրիստի ֆեյշնում։ Հա, ինչ ես զարմանում։ Ուզում ես սպասի, նկարեմ, ուղարկեմ նայի։ Կարանք հանդիպենք։ Հիմա։ Հա, հենց հիմա, աստա ուր կամ։ Դե սպասի, էստեղից դուրս գամ, զանգեմ քեզ։ Լավ։ Շատ սիրուն է, շատ։ Հա, գալիս եմ։ Կարող ա ես էլ ձեր հետ գամ։ Չէ, չէ, պետք չի։ Լավ, դե նայ զգուշ կլինես, նենց շանսա, որ նայ, հանկարծ ձեռքներիցս բաց չթողնենք։ Բայց դես բանը ձեռքիցս բաց կթողամ, գնացի։ Դե սպասում եմ զանգիդ։ Խոսեմ կգամ։ Լավ։ Հանգստանում ենք ու էլ չենք լացում։ Հեռախոսս ուրախ։ Ես խմի, վերցրու։ Չեմ ուզում, Լիդիա ջան։ Էրիկա ջան, չուզենալով խմի, վերցրու։ Ու հերիքա լացես, իմ աղբորը ոչ մի բան չի եղել։ Իսկ եթե Ավոյին մի բան եղել ա։ Մեր աղբերը շատ ուժեղ են։ Պարզա։ Չէ։ Իմ աղբորը
բան չի եղել, թե չէ ես հաստատ կզգայ։ Յա, ես ինչա կատարում, կարամ հիմա ես գնամ ջուր բերելու։ Անկապ տեղը Կիկոսի մահն եք սարքի, ոչ մի բան չի իմանալով հանդերձ։ Մենք հանգստացեք երկուսդ էլ։ Հերիքա լացեք։ Մենք չենք լացում։ Ո՞վ ասաց, որ լացում ենք։ Մի հատ էլ զանգելի Հավոյին։ Երիկա ջան, մի րոպե առաջ զանգեցիր անհասանելի հեռախոսով։ Հիմա ի՞նչ տարբերություն, որ նորից զանգես։ Չէ՞լ հասցնի այդ հեռախոսը միանա։ Մատ հանգստացի, հա՞։ Ես խնդրում եմ, Հավոյին զանգի, հա՞։ Մարդու էլ պապայի զանգի, խնդրում եմ։ Լավ ես։ Լսի, դու անուղելի ես, դու ուրիշ գործ չունես։ Իմ համար ես պարին, քեզ ես կարևոր ոչ մի բան չկա։ Չեմ ուզում էստեղ կանգնենք, չեմ ուզում մերոնք տեսնեն, որ քեզ հետ հանդիպել եմ։ Ինչի՞ ինչ ես վախենում։ Դե որովհետև ստացվում է, որ ես քեզ հետ չեմ ուզում հանդիպել, բայց ամեն անգամ հանդիպում։ Այդ շատ լավ է։ Ես ուղղակի չեմ ուզում քեզ նեղացնել։ Էլի լավ է, որովհետև ես քո համար մեկ չեմ։ Գնանք։ Ել նայ աղաչում եմ, ես էլ չգիտեմ ինչ մտածեմ։ Հա, հա, այն աղջիկն էլ անընդհատ զանգում է։ Լավ, լավ, դու պատասխանի Մարին, ես էլ տեսնեմ ինչ եմ անում։ Հա, Լիդիան էլ ա զանգել, Վարդն էլ, այս ինչ են սաղ վրա տվել է։ Բանուշիկ ջան, այդպիսի բաներ։ Արամաս։ Հա, Վարդ, ինչ ա եղել։ Բան չի եղել, ասեցի տեսնեմ Ավոյից լուր ունես։ Դեռ լուր չկա։ Էդ ինչ ա, դու դրսում ես։ Հա, դրսում եմ, Նուշիկի հետ եկել ենք սուրճ խմելու։ Գնա տուն։ Չհասկացա, բան ա եղել։ Ինչքան հարց ես տալի, ասեցի գնա տուն։ Արամ, ինչ ա կատարվում, դու երբեք այսպես չես եղել։ Ժամանակ չկա Վարդ, հետո կխոսենք։ Վարդ, ի՞նչ ա եղել։ Արամն ասում ա շուտ գնամ տուն։ Արի, ես քեզ կտանամ։ Մի բան եղած չլինի։ Լսի, Ավոս գիշերը Մոսկվա ա գնացել, գործերը խառն ա էլի մի քիչ, նենց անհանգիստ եմ, վախ մտավ մեջս, կարող ա ինչ-որ բան ա եղել։ Լավ, Վարդ, մի խառնվի, Մոսկվայում հազար մի բարեկամ ունեք, զանգի տեկորդ մի բան կանի։ Դու էլ գիտես այդ բարեկամները բանի պետք են, հա։ Գնանք։ Շատ սիրուն է։ Արավոս։ Իի։ Ջան։ Նկարում է։ Նուսին, համով ա։ Սիրուն ա չէ հետնել, համար ա։ Համել հեշտ ա ուտել է։ Զիաննա ջան, դու մեր PR մենեջերն ես թե ֆոտոգրաֆը, հմ։ Ինչ կապ ունի։ Ապրանքը պետք ա սիրուն մատուցես, ինչ վատ կլինի, որ մարդիկ սենց առնեն ու սենց սիրուն շարեն։ Համ սեղանին տեսք կտա, համել հարմար ա։ Այո, շատ հարմար ա։ Բալես, դու ուղակի վերջն ես, լուրջ եմ քեզ ասում։ Շատ համով էր ապրես, բայց արի դուրս գանք, գնալես։ Ես կան շուտ։ Այ, իրականում ուզում եմ գնամ շուտ հաստամ տուն։ Ես հիմա։ Հա, պապանին է զանգում եմ, չի պատասխանում, մի բան եղած չլինի։ Զանգեմ Լիդիային։ Չէ, պետք չի, ավելորդ կանանգստանամ։ Լավ, ոնց ասես։ Ոնց կամրը ոնց անջատում։
Լավ, մի խոսքով արի հետո բանջարից։ Բան չես մոռացել։ Բայց Էրիկան ուր է։ Գնաց Էրիկան։ Ո՞նց գնաց, էլ չի գալու։ Չգիտեմ, չէ երևի։ Չնայած երևի չէ, հաստատ չի գալու։ Լուրջ։ Եա։ Ուրախացանք, հա ո՞նց որ։ Պիտի դուրս գամ, չգիտեի ո՞նց զգուշացնեի։ Դրա համար։ Թռնում ես էլի։ Դու էլ կարող ես գնալ, ես այսօր ռեպորտաժ չունեմ։ Երկու հատ նյութ ունեմ, մենակ եկա գնամ։ Շնորհակալություն, դուք շատ բարի եք, բայց ես կմնամ օֆիսում։ Ինչի՞։ Ո՞թո Ամերիկայի բույրն է տարածվել։ Չէ։ Ո՞թո մեկի հոտն է տարածվել, որ ընդհանրապես ուղեղ չունի։ Ուրեմն սեն սիրուն ես։ Էրիկան ընդհանրեն իմ խմբագիրն է ու վերջ։ Ավելորդ բաներ մի խոսի։ Ես խոսում եմ այն, ինչ տեսնում եմ։ Ուրեմն սխալ ես տեսնում։ Ուրիշ։ Ուրիշ ես գնում եմ։ Ճանապարհը բաց է, հարց գնաս, հաջողություն։ Հաջողություն։ Կզանգեմ, տեսնեմ ինչ նորություն կա։ Շատ մերսի, Նուշիկ ջան։ Դու իմ հրաշք, դու իմ գանձ։ Չմտածես լավ կլինի։ Գնացի։ Զգուշ կքշես։ Երիկա կլինի մեզ չվախացնես դու։ Իսկական էլ սիրտս լավ չի, մեր ուրբն քիչ քայլեմ, հա։ Ես շտապօգնություն եմ զանգում։ Այ չէ, պետք չի։ Մամ, Ռուբենաս։ Մամ ջան, ինչ ա եղել, կարաս ասաս։ Չգիտեմ տղա ջան, Նուշիկի հետ է, պապա զանգեց, ասեց շուտ տուն գնա։ Քեզ էլ ասել, որ շուտ գաս։ Չէ, ուղղակի առավոտվանից գործանում լարված էր, հետո էլ զանգում էի, չէր պատասխանում, ասեցի շուտ գամ տուն, տեսնեմ ինչ ա եղել։ Անհանգիստ էի, դու բան գիտես, մամ։ Այ տղա ջան, ոչ մի բան չգիտեմ, հերդ մենակ են ասեց, որ գիշերը ավուն գնացել է Մոսկվա ու ոչ մի լուր չունի։ Հոպարին զանգել ես, մամ։ Հոպարի հետ էլ եմ խոսել։ Ասեց գնում եմ ոստիկանություն, ինչ որ հարցեր ճշտեմ, ինչ որ բան փորձեմ իմանալ, բայց դե ժամը քանիս նա արդեն ոչ մի զանգ չենք ստացել։ Լավ, մամ, լավ, համբերի, հեսա կզանգեմ ես հյուրանոցի տնօրենին։ Բայց երեխեք ուր են։ Դե Լիդան ու Մարինան դուրս են եկել, այն Լուսինեն էլ չգիտեմ, երևի իրան փակել է սենյակում էլի։ Լավ, սպասի։ Մի բան եղած չլինի։ Լուսինեն տանը չի։ Ես կխելագարվեմ։ Հիման չէ, հեռախոսով ես խաղալու, հետո չես շփվելու, հա։ Մենք էլ խոսելու ոչինչ չունենք։ Ունենք էներ իշքան ունենք։ Ես խնդրում եմ, արինց հնարավորություն տուր։ Եսքան ասացի, արդեն հոգնել եմ կրկնելուց։ Եթե մի անգամ էլ քեզ ինչ-որ մի հարցում խաբեմ, այդ ժամանակ ինչ ուզում ես ասա։ Երբ առաջին անգամ խաբում են, խաբողն է մեղավոր, իսկ երկրորդ անգամ դու ես մեղավոր։ Գիտեմ, հավատացնում եմ, որ դու այսօր համար չես փոշմանելու։ Հավատա, չես զղջա։ Ես քեզ չեմ վստահում։ Խնդրում եմ, վստահ ինձ, Լուս, վստահ։ Ամեն ինչ լավ է լինելու։ Ախր, բայց ինչի՞ սենց եղավ է։ Հա լավ, աղջիկա, մի քիչ հուզվել է, աշխարհի վերջը չի։ Դու այնքան հանգիստ ես նայում ես ամեն ինչին։ Այդ հանգստացի, հա։ Հիմա Էրիկան է, հուզվել է մի քիչ, վատացել է դրա համար էլ, հեսա ավոն գալու է, ոչ մի բան չասես, թե չէ ես որ պանիկայի մեջ ընկա, դա շատ վատ է լինելու։
Հիմա մենք ձեզանից անալիզներ ենք վերցրել, մեկ ժամ հետո որոշ անալիզների պատասխաններ պատրաստ կլինի։ Դրանից հետո արդեն կորոշենք, թե ինչ ենք անելու։ Շնորհակալ եմ։ Հիմա մենք ձեզ կտեղափոխենք պալատ։ Ես չեմ ուզում այստեղ մնալ։ Ընդամենը մեկ ժամ, մինչև հետազոտման պատասխանները պատրաստ կլինեն, դրանից հետո կարող եք արդեն տուն գնալ։ Շատ եմ վախացրել ձեզ։ Ասեմ, թե հասկացար։ Իսկ ավոյց լուր կա։ Չէ, չենք էլ փորձել զանգել։ Երևի արդեն եկել է։ Երևի։ Պապ։ Հա։ Տղա ջան, ինձ ոչինչ չհարցնես, ես ոչինչ չգիտեմ։ Գիշերը ես էլ եմ թռնում։ Բայց ինչի գիշերը։ Դե ուտեվ մոտակա թռիչքը այդ ժամին է։ Ես մարդ դարձա, ես ինչ բանա չեմ հասկանում։ Երեխեք նոր են։ Չգիտեմ։ Դե շորս պատրաստի։ Ինչ պետք է դնեմ։ Դե մի ձեռք շոր, չգիտեմ։ Չգիտեմ ինչքան ժամանակով եմ գնում։ Ցնդելու բանա չեմ հասկանում։ Սիրտս կանգնում արա։ Չեմ հասկանում։ Ոնց է հնարավոր, որ ոչ մեկ ոչ մի բան չի իմանա, ոչինչ տեսած չլինի։ Ցնդել կարելի է։ Ես շատ եմ վախենում։ Բարդ լավ էլի, գոնե դու տենց բաներ միասել։ Լավ, պապ։ Ես զանգեմ գնամ աղջիկների մոտ։ Ուֆ, լարուր են ուշանում են, աղբեր ջան։ Տարօրինակա։ Է թղթերը սա պետք է ստորագրվի անպայման։ Բայց կստորագրի։ Ես ազգում եմ, որ է տարածքի իմնա դառնալու է։ Դու ավելի լավ գնա մի բան բերխամենք։ Ահա, ամբերի հասկացա։ Այ բեր է աղբեր։ Ահ, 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 Տավո ջան։ Մեր կենացը։ Մի հատ էլ զանգի։ Էրիկա ջան, ախր անջատած է հեռախոսը։ Գրինի մի հատ հիմա հանգստանամ ու դու էլ ոչ մի բանի մասին չմտածես։ Ռուբոնա, գրիկը զանգես։ Հա, մի ասում։ Ես ձեզ շնորհավորում եմ։ Ինչի համար։ Ես էլ ինչ որ ես մտածում եմ։ Ես էլ։ Դուք բալիկ եք ունենալու։ Իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, եթե ցանկանում եք շարունակել դիտել Խապկանք հեռուստասերիալի հաջորդ սերիաները, ուրեմն անպայման բաժանորդագրվեք US Armenia հեռուստաընկերության YouTube-յան պաշտոնական ալիքին։ Հենց հիմա սեղմեք subscribe կոճակը, որպեսզի ոչ մի սերիա բաց չթողնեք։